Սիրելի հավատացյալ հայրենիներ, այսօր նշանակալից օր մնա մեր թեմին պատմության մեջ։ 125 տարիներ առաջ էր, երբ հայ եկեղեցին հիմնեց Ամերիկայի թեմը։ Մեծ ընխրիմյան հայրիկ կաթողիկոսն ամենայն հայոց իր հայրապետական գոնթագով հրճագեց հիմնադրումը այս թեմին, գառուցելով հավատքի նոր համայնքը հերավոր այս ափերուն։ Անստորագրեց այդ փաստաթուղթը հուլիս 2-ին 1898 թվականին, ճիշտ 125 տարիներ առաջ։ Ոչ ոք կարողանար պատկերացնել այն ադեն, որ այդ ամենը նշանակալից գործերեն մեկը պիտի ըլլար մեր եկեղեցվող ցանկին մեջ։ Այս անցնող 125 տարիներու ընթացքին հայ ժողովուրդը տեսավ բազում դժվարություններ, ցեղասպանության սարսափը, բաղ պատերազմին լարվածությունը, պայքարը ազատության եւ Արցախի անկախության։ Բայց մեր եկեղեցվո համար նոր աշխարհը եղավ Աբաստան եւ Փարքավաճման դեղ։ Հույսի շրջանը մտապերեցեք ձեր ընտանիքները, ինչպես անոնք Աբաստանեցան հոս եւ վերստին սկսան իրենց նոր կյանքը։ Մտածեցեք այն հայ եկեղեցիներուն մասին, որոնք առուցվեցան ամբողջ արևմտյան գիսակունտին մեջ։ Խորեցեք այն մեծ ծրագրին մասին, գառուցելու Սուրբ Վարդան Մայր դաջարը մեր ժողովրդին համար Նյու Յորքի սրդին մեջ, որտեղ այսօր ես կգանգնիմ ճիշտ հիմա։ Այս տարեթարցին առիթով մենք գրնանք հայացք մնետել անցնող 125 տարիներուն վրա եւ հայտարարել Սուրբ Գրքին բարերով. «Մեծ բաներ գործեց Տերը մեզի համար, եւ մենք լեցված ենք ուրախությամբ»։ Հիրավի մեր մեծ հաջողություններուն եւ ցերբերումներուն ժամանակ երբեք չմոռնանք ամենագարող ցերքը մեր Տիրոջ եւ Փրկիչ Աստուծո Հիսուսի Քրիստոսի, որ առաջնորդած ու պահպանած է մեզ բոլոր ժամանակներուն։ Տերը ճշմարտապես մեծ բաներ հրած է մեզի համար թարերու ընթացքին, եւ ինչպես Աստվածաշունչը գսե, մենք լեցված ենք ուրախությամբ։ Բայց այդ ուրախությունը միայն մերը չէ, ուրախություն մնա, որ պետք է բաժնենք, չեն գրնար մեզի պահել, ինչպես որ կզգանք, երբ նորածին մը կունենանք, կուզենք բացականչել մեր ուրախությունը համայն աշխարհին։ Այդ ուրախությունն է, որ Տերը տված է մեզ։ Այդ ուրախությունը նման է անորդ, երբ մենք կպատվենք ցերկբերումները, պայքարներն ու հերոսությունները մեր նախահայրերուն։ Այդ ուրախությունն է, որ մենք կստանանք, երբ կհավաքվենք մեր եկեղեցիներուն մեջ, մեր Տիրոջ Սուրբ Խորանին առջև, միասին որպես հավատքի ընտանիք մերցենալու Աստուծո։ Սիրելիներ, այսօր Նյու Յորքի Սուրբ Վարդան դաջարին եւ մեր թեմի բոլոր եկեղեցիներուն մեջ ուրախությամբ 125 ամյակին Անտրանիկ ծեռնարկը կնշենք մասնավոր Սուրբ Պատարագով եւ աղոթքով։ Մեր տոնախմբությունը պիտի շարունակվի հարաճիկ ամիսներուն եւ ծիսական արարողություններով եւ մշակութային միջոցառումներով եւ բարեսիրական ծեռնարկներով։ Անցնաբես հրավեր գուղեմ մեր բոլոր հավատացյալներուն միանալու մեզ գոհաբանական աղոթքով եւ ուրախ տոնախմբությամբ հառաջիկա ամիսներուն, որովհետեւ Տերը մեծ բաներ հրավ մեզի համար եւ մենք լեցված ենք ուրախությամբ։ Աստված օրհնեց ես եւ թող զորացնե մեր եկեղեցին, ժողովուրդը, ազգը, այժմ եւ միշտ։ Ամեն։